Բլեֆարոպլաստիկայից առաջ կատարում ենք կոպերի գծանշում։ Այն շատ կարևոր փուլ է, որը որոշում է վիրահատության ճշգրտությունն ու արդյունքը։ Կոպերի պլաստիկան հնարավոր է իրականացնել թե տեղային, թե ընդհանուր անզգայացմամբ։ Վիրաբույժը կատարում է վերին կամ ստորին կոպի մաշկի հատում, հեռացնում է ճարպը և մաշկի ավելցուկները, վերականգնում մաշկի ամբողջականությունը ներմաշկային կոսմետիկ կարով։ Տեղային անզգայացմամբ վիրահատությունը տևում է 40 րոպեից մինչև 1,5 ժամ, կախված ծավալներից։ Վերականգնումը սովորաբար տևում է 7-ից 10 օր։ Շատերին հուզում է նաև հարցը՝ արդյոք կմնան բլեֆարոպլաստիկայից հետո սպիներ։ Մտահոգվելու կարիք չկա։ Վիրահատական կտրվածքները սովորաբար կատարվում են կոպերի բնական ծալքերի հատվածում, ինչը սպին դարձնում է գրեթե աննկատ։ Վերջնական արդյունքը կարող եք գնահատել մոտ 2-3 ամիս հետո, երբ բոլոր ենթամաշկային հյուսվածքները ամբողջությամբ կվերականգնվեն։